Օկտեմբերի 16-ին, երեկոյան 6:30, Aquacalente-ի The Show համերգասրահ, Տաթա Սիմոնյան. Հայելի է այս կյանքը, միայն մեկ բացառիկ համերգ. Ինչ ենք առնում! Սիրված երգեր, կենդանի նվագախումբ, ունեղ շոու ծրագիր, լավագույն տեղերը ամրագրեք հիմա, զանգահարեք 818-265-0506 կամ 323-580-0808. Տաթա Սիմոնյան, մեր լավագույն պահերի ընկերը, հանդիպում ենք հոկտեմբերի 16-ին, երեկոյան 6:30, լավագույն տեղերը ամրագրեք այսօր.